Ողջույն սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն է, շարունակում ենք զրուցել, առաջարկում ենք ձեզ միանալ և վստահ եմ, որ յուրաքանչյուրը ձեզ հետաքրքրող ինչ-որ նյութ բացահայտում անպայման կունենաք։ Իսկ իմ այսօրվա հյուրն է ժամանակակից մնջախաղաց պարող, ռեժիսոր և խորեոգրաֆ Վահրամ Զարյանը, ողջույն։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը և կուզեմ հասկանալ մասնագիտության որ բաղադրիչ մասն է, որ տալիս է լիարժեկության զգացում։ Կրթությունը հաշվի առնելով և ձեր այսօրվա ծավալվող գործունեությունը հաշվի առնելով, ես հասկանում եմ, որ ամեն ինչից ինչ-որ տաժ օգտագործում եք, բայց որն է այն ամենամեծ հենքն ու ամրությունը տվողը, գուցե թատերական ինստիտուտի կրթությունը, գուցե առանց խոսքի հանդես գալը, ի՞նչն է, որ ամենամեծ վստահությունն է ձեզ տալիս։ Ամենամեծ վստահությունը որտեղ։ Բեմում առասարակ, երբ բարձրանում եք բեմ, մասնագիտական հմտություն էի։ Մասնագիտության հմտություն, այսինքն ես մնջախաղաց եմ։ Ես հասկանում եմ։ Եվ մասնագիտական, գիտեք, երբեմն մնջախաղաց բառը և ժանրերը, ընդհանրապես ժանրերը, թատրոն, մնջախաղ, բառ, այդ ամեն ինչը համախմբված են թատերական արվեստի մեջ և բեմական արվեստում, նրա համար ժանրային առումով մեր ժամանակակից կյանքում և ժամանակակից ստեղծագործությունների մեջ փոքրինչ տարօրինակ է խոսել հենց ժանրից։ Իհարկե ես մնջախաղաց եմ և իմ ողջ կրթությունը մնջախաղացի ստացել եմ Ֆրանսիայում, դրանից առաջ ստացել եմ Հայաստանում, աշխատել եմ մնջախաղի պետական թատրոնում, բայց կարծում եմ, որ ժամանակակից ստեղծագործողի և արվեստագետի համար ժանր աստվածը արդեն վերացել է։ Կարծում եմ, հա, վերացել է։ Ժանրը գոյություն ունի այն ժամանակ, երբ որ կրթվում ենք, սովորում ենք, իսկ երբ որ սկսում ենք նոր գործ և փորձում ենք բեմադրել, խաղալ, զգալ, կարծում եմ, նույնիսկ մտածված պետք է հեռանալ ժանրից։ Հասկանում եմ և երևի թե համակարծիք եմ ձեզ հետ, որովհետև շատերի ստեղծագործության անդրադառնալով հասկանում եմ, որ հենց այդ հրաժարումն է, որ բերում է այն ֆենոմենը, որը և անհասկանալի է, և սիրելի է, և ցանկալի է ու նաև արդյունացնող նոր մտքերի համար։ Հրաժարվել չի նշանակում հեռանալ, չի նշանակում հրաժարվել։ Հենց օրինակով ասեմ, որ իմ թատերախումբը զբաղված է ոչ մնջախաղ ժանրով, ոչ մնջախաղ հոսքով, որը որ չի նշանակում ոչ մնջախաղ, կթվա թե մենք հեռանում ենք մնջախաղի բոլոր կանոններից, բայց այդպես չէ, հեռանալ դեռ չի նշանակում հրաժարվել, հեռանալ կնշանակի իմ դեպքում տարածք տալ, որպեսզի նրանով ինչով որ զբաղվում ենք, կարողանանք ավելի լավ տեսնել, որտեվ տեսնել դա միայն տարածքի մեջ է հնարավոր, և ի վերջո վերադառնալ մարմնին, ինչ վերաբերում է մնջախաղին, և ոչ թե ներկայացումներ և աշխատավոչ, որտեղ որ դինամիկ մարմնի էսթետիկ շարժումներ են կատարվում և բացարձակ կապ չունեն ժամանակակից հասարակության հետ, մեր կենցաղի հետ և արվեստագետի բախումների հետ, մեր հասարակության հետ ընդհանրապես։ Մենք հիմա իհարկե ժամանակակից արվեստին անպայման կանդրադառնանք, բայց ես ուզում եմ հասկանալ մնջախաղացի համար խոսքը որքանով կարևոր երևույթ է առօրյայում։ Խանգարող թե օգնող երևույթ, այսինքն այն, որ դուք մարմնին եք վստահում ամբողջությամբ, երբ բեմում եք, երբ կյանքում եք, չկա անհրաժեշտությունը դարձալ խոսքից հրաժարվելու և մարմնով ավելի հասանելի լինելու հասարակությանը ձեր խնդիրը հասցնելու համար։ Կյանքում շատախոս եմ։ Լրացնում եք այն բացը։ Երևի, երբեք չեմ մտածել այդ արդիվ։ Իհարկե ես մնջախաղաց եմ, բայց եթե սյուժեն և ընտրված նյութը պահանջում է երկել, պարել, այսինքն ես կերկեմ, կպարեմ մնջախաղացի
իմ կենցաղային հիգենայից ելնելով, մնջախաղացին վայել բնավորությունից ելնելով, որը որ տարին է շարունակ ձևավորվել է իմ մեջ, եւ դա ստացվել է բնազդաբար, այնպես չի, որ միտումնաբար ինչ-որ միտումնաբար ուղեկ անցել։ Որքանով հեշտությամբ ինտեգրվեցիք սկզբում գերմանական եւ հետո արդեն ֆրանսիական միջավայրում արվեստի, այն ինչ ստացել էիք այստեղ, այն քաղաքակրթություն ասվածը, որում ձևավորվել եք, բավարարեց ձեզ, տվեց հնարավորությունը վստահ քայլելու, համարցակ արտահայտվելու։ Գիտեք, երբ հայտնվում եք մի տարածքում, որտեղ որ ոչինչ ձեզ ծանոթ չի, առաջին միտքը, որ գալիս է ձեզ մոտ, պիտի պարտադիր հասկանալ, որ եթե ոչինչից տեղյակ չեք, պիտի սկսել զրոյից, պիտի լռել, հետևել, փորձել հասկանալ, ինչից սկսել, որպեսզի հենց այդ ձեր ասած ասելիքը կարողանա լսելի դառնա։ Դրա համար իհարկե շատ կարևոր բազայով գնալ դուրս Հայաստանից կարևոր է ամուր լինելու համար, բայց պիտի հասկանանք, որ Եվրոպայում զբաղվել արվեստով կամ գուցե եւ մեկ այլ մասնագիտությամբ պետք է փորձել անցնել եվրոպական դպրոց, որը որ քիչ կապ ունի հայկական թատերական դպրոցի եւ ինչ որ չափով նաեւ հայկական մնջախաղի դպրոցի հետ։ Ինչ որ բան օգտագործեցիք այնտեղ, ի նկատի ունեմ, այստեղի դպրոցից ինչ որ բան մնաց, թե պիտի հրաժարվեիք։ Չէ, հրաժարվելու ոչ մի խնդիր չկար, որովհետև ինչ որ ստացել էի այստեղ Հայաստանում, Երևանում, դա ուղղակի հետաքրքիր էր։ Եվ եթե նույնիսկ հետաքրքիր չլիներ, կարիք չկա հրաժարվել, որովհետև հետաքրքիր չլինելու դեպքում, նույնիսկ այդ դեպքում հնարավոր է դիալոգ ունենալ, երկխոսություն ունենալ թե կոլեգաների հետ, թե հանդիսատեսի հետ, որպեսզի հասկանալ այդ ամբողջական սիստեմը, այսինքն դա էլ կարևոր է, հենց չհասկանալը, հենց հրաժարվել ոչինչից պետք չի, այսինքն պիտի ապրել և հասկանալ ինչն է գործում, ինչն է կենթանի և ինչն է, որ առանց հրաժարվելու մեզնից հեռանում է։ Եվ կարելի է նաև հնարավորություն տալ, որպեսզի զարգացում ունենա։ Առանց հրաժարվելու կարծում եմ ավելի ընկերական կլինեն հարաբերությունները և միանշանակ հավատը նորի հանդեպ ավելի վստահելի կլինի և համագործակցություն տեղի կունենա։ Ես կուզեմ հասկանալ, քանի որ Մարսել Մարսոյի վերջին սանն եք եղել, որքան ես գիտեմ, ու նաև անդրադարձել եք նրան, կուզեմ հասկանալ իր ներդրումը ձեր ստեղծագործական պատկերացումի մեջ, որն է եղել ամենամեծ ներդրում, այսինքն այն ինչն է, որ ամենագլխավոր բանալին է, որը վերցրել եք իրենից։ Ներկայությունը, Մարսել Մարսոյի ներկայությունը, որովհետև շատ պարս կլինի, եթե ասեմ տեխնիկական է, այս եմ սովորել, այն եմ սովորել, բայց արդեն ներկայությունը և կենցաղում է հենց այդ հիգենան, մնջախաղացի հիգենան տեսնելը, որտև գիտեք, դաստիրակությունը դա լինի արվեստի մեջ կամ ընդհանրապես կենցաղում ընտանիքում, դա պիտի օրինակ ծառայել, այսինքն տեսնելով օրինակ ես կարողացա սովորել։ Իհարկե չեմ բացառում, որ շատ տեխնիկական նրբություններ, բնականաբար, դրանք ենթադրելի են։ Ձեր հարցին ավելի կոնկրետ պատասխանելու համար, դա իր ներկայությունը և իր կենցաղը, որտեղ որ ամեն վարկյան կար իր մասնագիտության փոքր հատիկը և իհարկե տեսնելը, նայելը և տեսնելը, ամեն մեկին տրված չէ։ Հիմա հիշեցի ինչ էր ասում Մարսոն, ասում էր, որ մնջախաղացի համար շատ կարևոր է նայելը և տեսնելը, երբեմն
երկուսը տարբեր են, նայել դեռ չի նշանակում տեսնել։ Մի նշանակ, իհարկե, ես կուզեմ ես դեպքում հասկանալ, ինչ տեսակ Փարաջանովի գեղագիտության մեջ, որը ձեզ հետաքրքրեց, որովհետև եթե հաշվի առնենք շատ նեղ շրջանակներում, արվեստի բնագավառում, Փարաջանովը գնահատված է շատ հաճախ նույնիսկ ուղակի ինչ-որ մեկի հեղինակավոր խոսքից ելնելով։ Ուսումնասիրությունները քիչ են արվում, արվելու դեպքում չեն հրապարակվում, այդպես շարունակ, ինչ տեսակ նրա արվեստում, ինչ է ձեզ կայթակղեց, ինչը տվեց հնարավորություն այդ թրիչքի։ Այ ասեցիք գնալու, պահելու Հայաստանից այդ ամեն ինչը, Փարաջանովի արվեստը տուն էր ինձ համար, իրոք տուն էր, որտեղ որ ես կարողանում էի ամփոփվել, որտեղ որ ես կարողանում էի գտնել ինքս ինձ, հուզվել, չհասկանալ, որովհետև չհասկանալը շատ կարևոր է, և չփորձել հասկանալ, որտեղ բաներ կան, որ ավելի լավ է զգալ, քան հասկանալ։ Փարաջանովի արվեստի նկատմամբ իմ վերաբերմունքը շատ անձնական է, և երբեմն կան բաներ, որ որևից է մեկին, նույնիսկ ընկերական շրջապատում չեմ բարձրաձայնել, բայց ինչ վերաբերում է ընդհանրապես ժեստին, Փարաջանովյան ժեստին ֆիլմերի մեջ, դրան անդրադարձել եմ իմ գիտական աշխատանքով, և ես հասկացել եմ, որ նույնիսկ Մարսոյի արվեստին շատ քիչ ճանաչելու դեպքում Փարաջանովյան ժեստը խառնված հայկական, կովկասյան և ուրիշ այլ ուրիշ էմոցիոնալ ժեստի տեսակների հետ, բնազդաբար կամ մտածված, դա չգիտեմ արդեն, կկարողանանք Էտիեն Դեքրուի, որը որ Մնջախաղի մեջ շատ կարևոր դպրոցի հիմնադիր է, և Մարսել Մարսոյի վարպետը, և ինչպես նաև Մարսել Մարսոյի տեխնիկական հնարքների և վարժությունների ամբողջ մի շարան հնարավոր է գրել, ինչպես նոտատետրում գրում ենք երաժշտություն, Փարաջանովի գործը և Մարսել Մարսոյի քերականությամբ, և հատկապես Էտիեն Դեքրուի քերականությամբ, և այդ պահին ես ասեցի, անհնար է չփնտրել և չհասկանալ, թե համեմատությունը որտեղից է սկսվել, այսինքն եթե մենք ուշադիր մնջախաղաց ուշադիր դիտի նրանգույն ֆիլմը, և նա ընդհանրապես կկարողանա գրել, որտև մենք ժեստը գրում ենք, կարողանում ենք գրել տեխնիկապես, հնարավոր է տալ թղթին, դա ինչպես որ երաժիշտները կարողանում են երաժշտություն գրել, կոմպոզիտորները, և դա ինձ շատ էր հետաքրքրում, և 6 տարի երևի զբաղվել եմ այդ աշխատանքով։ Ես կարծում եմ, որ զուր չէ այդ նվիրատվությունը, որովհետև նախ ինքն է ձեզ համար մի շարք բացահայտումներ է կարել, ու բացի դա հնարավորություն եք տալիս միջավայրում ստեղծագործող մարդկանց այդ որոնողական աշխատանքները կրճատելու և ինֆորմացիայի հագեցած աղբյուր ունենալու։ Ստեղծագործել նշանակում է որոնել, որևիցե արվեստի գործ չի կարող սկսվել, եթե փնտրտուք ու որոնում չկա, դրա համար արվեստագետ ավելի շատ մոտ է գիտնականին կամ փնտրտող որևից է մեկին, կան նրան, ով որ պրոդուկտներ ունի, և այսինքն խաղում է, շատ հանդիսատես ունի, բոլորն իրեն ճանաչում են, այսինքն ստեղծագործությունը վերջանում է այն պահին, երբ որ արդեն հասնում է բեմ, իրական ստեղծագործական պրոցեսը ընթացքն է մինչև բեմը հասնելը։ Ես ձեզ հետ համամիտ եմ, ես ինքս այդ ընթացքը շատ սիրում եմ, որովհետև դա ավելի մեծ բացահայտումների հնարավորություն է տալիս, դա շատ ավելի թանկ է, քան բեմում հայտնվելու բերկրությունը։ Ես կուզեմ հասկանալ, երբ պարբերաբար լինում եք հայրենիքում,
քանի որ նաև ժամանակակից արվեստում եք եւ արվեստագետի թեկնածու եք, եթե չեմ սխալվում, այսինքն արվեստը ձեզ համար հասանելի է, շոշափելի է, ուսումնասիրված է եւ հատկապես ժամանակակից արվեստը, որովհետեւ նաև դրսեւորվում է այս արվեստում, ինչպիսին է մեր ժամանակակից արվեստը ձեզ համար, մեր արվեստը առհասարակ այսօր ներկայացվող, այսինքն այն դպրոցը, որը անցակ, այն դպրոցը, որը հետո շարունակություն ունեցավ, այն զարգացման հնարավորությունները, որոնք ստեղծվեցին ձեզ համար, երբ վերադարձ է տեղի ունենում, ինչի հետ եք բախվում, կա գոնե ցանկություն, տեսեք, դուք ասում եք արվեստագետը նա է, ով որոնում է, ստեղծագործողը նա է, ով որոնում է, արդյոք մենք որոնում ենք, թե չենք բացել։ Դուք ասեցիք, շոշափելի է արվեստը ինձ համար, եթե արվեստը դառնար շոշափելի, կարծում եմ չէի զբաղվի, կդադարեի զբաղվել արվեստով, արդեն խոսեցինք, որ փնտորտուքն է։ Շոշափելի նկատի ունեմ, դուք ամեն ուր եք, փորձում եք, այո, փորձում եք հնարավորինս գտնել, ներկայանալ, զգալ, հիասթափվել, սիրել, չգիտեմ, ամեն ինչ, ինչը կապված է արվեստի հետ այդ առումով։ Ես մտածված ոչ մի գործ չեմ անում, այսինքն իհարկե ռիթմ գոյություն ունի իմ թատերախմբում, որ տարին մեկ նոր ներկայացում, բայց դա կապված է կոնկրետ կալենդարի հետ, օրացույցի հետ, եւ օրացույց նշանակում է արդեն էմոցիոնալ վիճակ, որ կամած կամած բնազդաբար հասնում է այն պահին, որտեղ որ դու սկսում ես խոսել։ Եվ ես ուզում եմ կոպիտ կհնչի հենց այդ օրացույց բառը, բայց ստեղծագործել չի նշանակում մտածել, ոգևորվել, պիտի հասկանալ ինչ տարածքի մեջ, ինչու, որը շատ կարևոր է, այսինքն օրացույցը շատ կարևոր է եւ ֆիզիկապես նաեւ ժամանակի զգացողությունը շատ կարևոր է եւ մենք պիտի գնահատենք մեր ժամանակը, իսկ օրացույցը տալիս է հնարավորությունը գնահատելու, որովհետեւ շատ հաճախ տեսնում ես ստեղծագործող մարդկանց, որոնք ինքնասպառումով են զբաղված, իրենց դրական լիցքերը, հնարավորությունները անկախ իրենցից, որովհետեւ չունեն այդ ժամանակի զգացողությունը, չունեն այդ կարգապահությունը վերաբերմունք աշխատանքի հանդեպ, կորցնում են, զուր են կորցնում եւ հետո դատարկվում են ու չի մնում տեղ իսկապես խոսքը տեղ հասցնելու կամ միջոցը գտնելու այդ խոսքը հասանելի դարձնելու։ Գիտեք, շատ փոքր օրինակ հիշեցի, որ երբեք չեմ սիրել, երբ որ ներկայացումը ուշ է սկսվում, այսինքն երբ որ 20-ից 30-ին պիտի խաղամ ներկայացում, այսինքն էմոցիոնալ առումով արդեն օրգանիզմը պատրաստ է ասելու, պատրաստ եմ ներկայացման, երբ որ 10 րոպե, 15 րոպե ուշանում է, այդ բոլոր բարձրացած զգացողությունները կամա իջնում են ներքև, դրա համար հենց այդ նույն օրացույցը կարևոր է, երբ որ կա էմոցիան, իդեան եւ բողոքը, որը որ շատ կարևոր է, հենց բողոքը սկսվում է, նույն պահին պիտի գործել, նույն պահին պիտի փորձել, նույն պահին պիտի փնտրտել եւ նույն պահին պիտի հասկանալ, մինչեւ ուր է բարձրանում եւ բողոքը եւ ամեն ինչը, եւ որպեսզի թողնել ինքը զբաղվի իրենով այդ ամեն ինչը եւ էմոցիան եւ բողոքը։ Համակարծիքի եմ հուսամ, որ ձեր խոսքը լսելի է հիմա շատ ստեղծագործողների համար եւ կդառնա իրենց համար որոշակի կանոն, որովհետեւ դրա շնորհիվ կլինեն ավելի քիչ բաց թողումներ։ Անչափ շնորհակալ եմ, հաջողություններ եմ մաղթում ձեզ, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, ափսոսում եմ, որ ժամանակը քիչ է, որովհետեւ կուզեի շատ ավելի տարածված զրույց ունենայինք եւ ունենայինք հնարավորություն նաեւ ժամանակակից արվեստը քննարկելու, բայց հուսամ, որ դուք հաջորդ այցի ժամանակ դարձյալ ինձ կտաք հնարավորություն ձեզ հետ զրույցել։ Եմ շնորհակալ ձեզ Մնջախաղին անդրադառնալու համար, որովհետև կարծում եմ, որ Մնջախաղը անհրաժեշտ արվեստ է եւ միշտ զարգացող արվեստ է մեր աղմկոտ եւ շատախոս միջավայրում։
համաձայն եմ ձեզ հետ, հատկապես, որ մարմնի լեզուն ճանաչելու հնարավորությունը տալիս է ներդաշնակվելու նաև հնարավորություն, ավելի իմաստուն լինելու, ավելի բնությանդ մոտ գտնվելու, այնպես որ ձեր օրինակը կարող է վարակիչ լինել։ Անչափ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սիրով։ Սիրելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, լավ բարի օր եմ մաղթում, իսկ այդ օրացույցը իսկապես յուրաքանչյուր հետ պահեք ձեզ մոտ և մի ուշացեք ներկայացումների, համերգների, որովհետև իսկապես այդ կուտակումներ արտաբերելու ճիշտ ժամանակը կա և բաց թողելու դեպքում, և դուք եք կորցնում որպես հանդիսատես, և ստեղծագործող մարդիկ են կամ կորցնում, կամ ընդհանրապես հիասթափվում, կոտրվում, որովհետև ամեն պահը գնահատելի է, ամեն պահը կարևոր է, և եթե այդ կուտակումը կա, պետք է ճիշտ ժամանակին օգտագործել։ Հանդիպելու ընթացքում զրուցելու ակնկալիքով։ Առայժմ